Ողջույն, սիրելի հայրենակիցներ, այսօր մեր հերթական խոսակցության օրն է եւ ես ուզում եմ արձագանքել երեկ Երևանում տեղի ունեցած դատախազության տոնի ժամանակ ինչ որ բան էր կազմակերպվել, որը կոչվում էր Եվրոպական դատախազների երկխոսության հայկական հարթակ, եւ ինչ որ Եվրոպաներից դատախազներ էին եկել եւ այդտեղ ելույթ էր ունենում Նիկոլ Փաշինյանը։ Եւ ինչ է ասում Նիկոլ Փաշինյանը, սա շատ կարեւոր է, որ սրան արձագանքենք մենք։ Տեսեք, ասում է՝ իմ կարծիքով Հայաստանի Հանրապետությունում արդարադատությունը, արդարությունը կամ արդարադատությունը հասանելի են միայն էլիտաներին։ Նրանք, ովքեր ունեն փող, նրանք, ովքեր ունեն կապեր, նրանք, ովքեր ունեն մեզ համար անտեսանելի պատմություններ, եւ սա լուրջ ֆունդամենտալ պրոբլեմ է։ Այդ պրոբլեմին մենք պետք է անդրադառնանք։ Չկա ուրիշ տարբերակ։ Ես կարծում եմ, որ նաև մենք պետք է հստակ առերեսվենք այս խնդրին։ Այսինքն, հետ գնալով նորից մտքին, ասում է, Հայաստանում արդարություն ու արդարադատությունը կա միայն նրանց համար, ովքեր ունեն փող, կապեր, ինչ որ պատմություններ, ինչ որ պատմությունների մեջ են, հա, եւ իրանք էլիտա են։ Եւ ասում է, սա ֆունդամենտալ պրոբլեմ է, սրա դեմ պետք է մենք պայքարենք։ Մենք, ասում է, սրա դեմ պետք է պայքար մղենք, առերեսվենք, ես շատ գիտեմ ինչ անենք, բան, ու տեղից սենց պլավնի անցում են կատարում ապօրինի գույքի բռնագանձման, այդ օրենքի այդ հարցերին։ Հիմա ես ուզում եմ այս թեմային անդրադառնանք, Ժորժ ջան, պատկերացրեք իրավիճակ։ 9 տարի առաջ անարդարության զգացումով լցված հարյուր հազարավոր մարդիկ դուրս են եկել փողոց, խոսքը 2018 թվականի մասին է, եւ ցույցերով, երթերով, անհնազանդության ակցիաներով իշխանության են բերել Նիկոլ Փաշինյանին։ Եվ ամբողջ իշխանությունը իրեն է պատկանում արդեն 8-9 տարի։ Ընդ որում, ես ասեմ, բացարձակ իշխանություն ա տվել ժողովուրդը իրան, այն իմաստով, որ առաջին խորհրդարանը 18 թվականի ինքը 73% ձայն ա ունեցել, դրանից առաջ Երևան քաղաքի ընտրությունների ժամանակ 83% ա ձայն ստացել ժողովրդից, հետո 2021 թվականին պատերազմում պարտությունից հետո 54% ձայն ա ստացել, այսինքն էլի մեծամասնություն, հիմա էլ 49%։ Այսինքն անգամ 8 տարի անց, այս մի ընտրությունները բնականաբար բազմաթիվ պրոբլեմներով են անցել, լեգիտիմության լուրջ խնդիր ունի, բայց այս ընտրությունները հիմա լավ թողնենք, Սահմանադրական դատարանի որոշմանը սպասենք, էլ, որ մտան բոլորը սպասում են այդ որոշմանը, բայց անգիր գիտեն ինչ ա լինելու։ Այդ մի կողմ, Ժորժ ջան, այս մարդը ստացել է այսքան իշխանություն, այս ժողովուրդը արդարության, արդարադատության ծարավով շարունակում է ԴՀԿ-ի, բանկերի, դատարանների, ոստիկանության, հակակոռուպցիոն կոմիտեի, ես շատ գիտեմ ինչ հիմնարկների դռներին դեգերել, իր արդարությունը փնտրել, յուրաքանչյուրն իր ոլորտում, կապ չունի որտեղ։ Եվ մեկ է վարչապետը գալիս է ինչ-որ դատախազների ժողովի ժամանակ, դատախազության տոնն է, հիշեք էդ էլ, դատախազության տոնն ա եղել երեկ, ինչ որտեղ բանի հանրային հեռուստաընկերության աշտարակի վրա իրենց գովազդն էր դրած, դրոնով նկարել ցույց էին տալիս հարկատուների հաշվին, բայց դա էլ թողնենք, գալիս ասում է, ժողովուրդ ջան, ես ուզում եմ մի բան ասեմ։ Այսինքն ինքը ըստ էության խորհրդարանական ընդդիմության դերն է կատարում։ Ինքը վերցրել է խորհրդարանական ընդդիմության դերը ու ասում է, այս երկրում արդարություն չկա, այս երկրում արդարադատություն չկա։ Այդ ամեն ինչը միայն հասանելի է էլիտաներին, փողատերերին։ Ինչի խորհրդարանական ընդդիմությունը դա չի ասում։ Օրինակ, պարլամենտական ընտրությունների ժամանակ, քարոզարշավի ժամանակ մենք ասել ենք, մեր թեմաներից մեկը եղել է արդարադատությունը, արդարությունը, որովհետև մենք բարձրագույն դատական խորհրդի առջև արել ենք ակցիա քարոզարշավի ժամանակ։ Եվ այդ հարցը հասցեագրել ենք, այդ հարցը բարձրացրել ենք, որ երկրում արդարություն չկա, խայտառակ վիճակ է։ 8 տարի անց ռեֆորմները տապալված են, ոչ մի բան չկա։ Մենք որպես արտախորհրդարանական օպոզիցիա դա արել ենք։ Բայց այն օպոզիցիաները, ովքեր որ հիմա պիտի խորհրդանում անեին 5 տարի, ձեն չի, չկա այդ մասով, արդարությունը հասանելի է ժողովրդին, թե չէ, սովորական ժողովրդի մասին է, ժողովուրդ ջան, սովորական ժողովրդի։ Ոչ թե ինչ-որ նախկինում մինիստր աշխատած մարդու, ում ապօրինի գույքով դատում են, գույքը որ խլեն, ինքն է մի 60 ադվոկատ ունի, պաշտպանվում է։ Այդ մարդկանց մասին չի։ Եվ վարչապետն ինչ ասում, ասում է, էլիտաներին է հասանելի։ Եղբայր, հələ լսի մի հատ բան ասեմ։ 8 տարի է այս ժողովուրդը քեզ տվել է բացարձակ իշխանություն, էլ ոսկյա մանդատ, էլ պողպատյա մանդատ, էլ չագուչով մանդատ, էլ չգիտեմ ինչ մանդատ։ Այս անգամ արդեն պարզ չի, թե էս ինչ մանդատ է, սա բացարձակ անհասկանալի մանդատ է ստացել, ու գալիս ես ու օպոզիցիայի դերն ես դու կատարում։ Դու գալիս ես ու ինքդ քեզ ես քննադատում։ Ասում ես, այս երկրը մեզ քան բան ենք անում կամ չգիտեմ, դատավորների աշխատավարձն ենք բարձրացրել, դատախազների, պարզվեց սահմանական դատանի դատավորների աշխատավարձն են բարձրացրել, բոլորի սոցիալական վիճակը լավացրել է, բայց աղքատ, սովորական, լավ միջին խավի ժողովուրդը շարունակում է ունենալ արդարության ծարավ, որովհետև այդ արդարությունը, այդ արդարադատությունը իրան հասանելի չի։ Եւ սրա մասին բանը մեղայականով ներկայանում է Նիկոլ Փաշինյանը դատախազների ժողովում եւ մեղայականով ցուցմունք է տալի, ասում է՝ ժողովուրդ ջան, արդարությունը էլիտաներին է միայն հասանելի եւ ով փող ունի նրանց։ Երրորդ, ինչի մասին է այս քննարկումը։ Էս ինչ ենք անում։ Էս 8 տարին գնացել է մեր բոլորի կյանքից։ Էս 8 տարվա մեջ մենք կարող էինք ունենալ արդար դատական համակարգ, եթե ռեֆորմները չտապալվեին։ Էս 8 տարվա մեջ այդ իր ասած թալանն ա, էնն ա, էնն ա, էնն ա, ինչ որ խոսվում ա, այդ սաղ կարող էր վերադարձվել, այդ սաղ խնդիրները կարող էին լուծվել։ Չի արվել ոչ մի բան։ Եվ այս քարոզարշավի ժամանակ էլ դրա մասին խոսեցինք։ Բայց էլի ժողովուրդը տարե ձայնը տվել է այս իշխանությանը, որը որ համ իշխանությունն է, համ ինքը իր անդիմությունն է, ինքը իրանից բողոքում է, ինքը իրան քննադատում է, ինքն ասում է՝ մենք ոչ մի բան չենք կարող անենք, մենք դպրոց չենք կարող սարքենք, մենք վատ ենք ասֆալտանը, մենք արդարությունը չենք հասցնում ժողովրդին, էլիտաներին է հասանելի արդարությունը, փող ունի նրան, բա դու խի ես եկել վարչապետ դառել։ Ինչի համար է ժողովուրդը բերեց քեզ տվեց այս իշխանությունը։ Որ դու ինչ անես, որ դու ժողովի ժողով գաս, ասես ժողովուրդ ջան, արդարություն չկա, էլիտաներին ա, սա ով փող ունի նրանց ա, բա մենք ինչ ասենք, մենք ինչ անենք բա։ Ժողովուրդը, սովորական ժողովուրդը ինչ ասի, եթե դու ինքդ եկե այդ դա արձանագրում անում ես, սովորական ժողովուրդը ու դիմի, որ ժողովուրդը հույս ա ունեցել միամտորեն, մտածել ա, որ դու այդ հարցերով ես զբաղվում 8 տարի ա, այդ խնդիրներն ես դու լուծում։ 8 տարի անց ընտրություններն էլ հաղթած վիճակով, եկե ասում ես, ախպեր, սենց պրոբլեմ կա, պիտի այս պրոբլեմը լուծենք։ Արա 8 տարի ա չեք լուծում, չես լուծում, ինչ եք անում դուք, 8 տարի ա ինչ բանի եք, ինչով եք զբաղված։ Ես կա նայում եմ այդ ելույթը, կարդում եմ տեքստը, ասում եմ, արա այս մարդը բանը շարունակում է մնալ օպոզիցիոներ։ Շարունակում է մնալ օպոզիցիոներ։ Ինքը պետք է նենց անի, որ սովորական ժողովրդին արդարություն հասանելի լինի։ Ոչ մի բան չի արել, եկել ասում է ժողովրդին արդարություն հասանելի չի։ Վայ, այս ոնց պետք է անենք, արա։ Հիմա այդ ապօրինի գույքին անդրադառնամ։ Ժողովուրդ ջան, այս ապօրինի գույքի պրոցեսներով, որ այսքան մեծ-մեծ խոսում են, խայտառակ բաներ են տեղի ունենում։ Ապօրինի գույքի պրոցեսներով ապացուցվում է մի բան, որ ովքեր որ թալանել են մեր պետությունը, մեր երկիրը, նրանք վերջնահաշվարկով շահած են դուրս գալիս։ Բացատրեմ, թե ինչպես։ Օրինակ, վերջին դեպքը Իշխան Զաքարյանի հետ կնքված հաշտության համաձայնությունն է գլխավոր դատախազության եւ Իշխան Զաքարյանի միջեւ։ Իշխան Զաքարյանը հիմա իշխանության ամենամտերիմ եղբայրներից է դարձել։ Չգիտեմ ոնց է եղել դա, չեմ կարող ասեմ։ Ժամանակին Նիկոլ Փաշինյանը ելույթ էր ունենում ամբիոնից Իշխան Զաքարյանի տան մասին, կոռուպցիայի, որ նա թալանչի է եւ այլն եւ այլն։ Հիմա Իշխան Զաքարյանը իրանց աղբերն է, լավ։ Հիմա ի՞նչ է տեղի ունեցել։ Ասենք պատկերացրեք, մեկը պետությունից ինչ որ պաշտոն ունենալու ժամանակ գողացել է 100 դոլար, լավ, 100,000 դոլար։ Նախ պետք է գլխավոր դատախազությունը գտնի այդ 100,000 դոլարը։ Գլխավոր դատախազությունը գտնելու ընթացքում ինչ որ պրոցեսներ են տեղի ունենում, ինչ որ դեպքերում ասում են վաղեմության ժամկետը անցել է, գտել ենք, բայց չենք կարող խլենք։ Всё, գնաց այդ փողը, այդ մարդը վայելեց։ Երկրորդ տարբերակն եմ ասում։ Երկրորդ տարբերակում գլխավոր դատախազությունը այդ 100,000-ից գտնում է 60,000-ը։ Այն 40-ն արդեն իրան է մնացել։ Սա պայմանական թվեր եմ ասում։ Այս 60,000-ի վերաբերյալ բանակցում են, բանակցում են, բանակցում են, բանակցում են, դատի են տալի իրար, դատի են տալի, ադվոկատներ, մադվոկատներ, դե փողեր են աշխատում, բան, վերջը, օրինակ Իշխան Զաքարյանի դեպքում, գալիս են հաշտության, օրինակ, ասում աղբեր ջան, պայմանական, արի այս գտածդ 60,000 դոլարից, որի 40-ն արդեն չի, չենք գտել, ֆիքսեք, 40 մնացել է իրան։ Այս գտածդ 60,000 դոլարից, արի 30-ը ես տամ պետությանը, 30-ն է մնա ինձ, հաշտություն կնքենք, վերջ։ Այսինքն վերջնահաշվարկում ի՞նչ է տեղի ունենում։ Մարդ, ով որ ժամանակին թալանել է իր երկիրը, մեր երկիրը, մեր երեխեքի ապագան, մեր բոլորի, վերջնահաշվարկով ոնց ուզում ես իրան բռնի, ինքը շահեկան է դուրս գալի։ Նիկոլ Փաշինյանի հիմնադրած մեխանիզմներով այդ մարդիկ դուրս են գալի շահեկան։ Դրա համար հիմա Նիկոլ Փաշինյանի օրոք եղած պաշտոնյաները նայում են, ասում են, ախպեր, բա մենք քիչ թալանենք։ Ո՞վ է պատասխան տվել, որ մենք հետո պատասխան տանք։ Ո՞վ է պատասխան տվել։ Ոչ մեկ։ Ո՞ւմ ձեռից են սաղ գողացածը խլել։ Ոչ մեկի։ Ինչ որ բան վեկալել է, ինչ որ բան մնացել է։ Մարդիկ կան, նենց գույքի բաներ են ստացել, որ ծիծաղում են։ Ծիծաղում են, ասում են, արա, խի ուրեմն ես այդքան եմ թալանի, ամոթ չի, արա, ես ինչեր եք անում, արա։ Չեք ամաչում, ասենք։ Ասենք մարդը, ասենք 50 միլիոն դոլարի բան ա թալանը, 4 միլիոն դոլարի հայց են ներկայացնում այդ մարդու դեմ, այդ մարդն էլ մի 10 հատ ադվոկատ ա վարձում, այդ 4 միլիոնի համար էլ կռիվ ա տալի, վերջում երկուսը թողա պետությանը։ Այն 40 քանի միլիոնը մնացել ա իրան։ Ու ծիծաղում ա այդ մարդը, հասկանում եք։ Ասում ես, ով են սրանք, արա, էս ինչ են անում, էս ովքեր եք դուք։ Ու տեղ էդի սիտուացիա, մեկ է գայթնում ա Նիկոլան, ասում ա, ժողովուրդ ջան, ուզում եմ ձեզ մի բան ասեմ, որ էս անդեր արդարությունը, էս անդեր արդարադատությունը հասանելի է մենակ փող ունեցող մարդկանց, էլիտաներին, կապեր ունեցողներին, ինչ որ պատմությունների մեջ եղած։ Մեր ժողովուրդը արդարություն չի տենում։ Դա ո՞վ է ասում, դա ասենք դու։ Ус ես ասեմ, այս հարցերը ոչ մեկ չի անդրադառնում, այս հարցերից ոչ մեկ չի խոսում։ Բոլորը ինչ որ ազգային հարցերի մեջ են խորացած, ազգային հարցերն են քննարկում։ Սովորական ժողովուրդը շարունակում է մնալ արդարության ծարավ։ Արդարության, սովորական, բազային արդարության։ Ամենօրյա ռեժիմով բախվում է անարդարությունների հետ։ Այն մարդիկ, ովքեր որ հարստահարել են մեր պետությունը տարիներ շարունակ, այդ մարդիկ այսօր ավելի լավ են ապրում, քան այն ժամանակ։ Դե այն ժամանակ ուշադրության կենտրոնում էին, հիմա չէ։ Դե այն ժամանակ ուրիշ սիստեմ էր, հիմա ուրիշ սիստեմ է։ Հիմա դատի են տվել, բան քննարկումներ ա գնեմ, ժողովներ են անեմ, ելույթներ են ունենեմ, ես իմ ինչ են անեմ, ԶԼՄ-ներ են պահում, բան սենց։ Սենց վերջում էլ գնում ասում են, ախպեր ջան, դե լավ, եկեք մի հատ հաշտություն կնքենք, մի բան թողանք պետությանը, ենե մենք ռեգալենք գնանք։ Այսինքն մարդը չի կարող հիմնավորի, որ իր 100,000 դոլարը որտեղից է, ոչ մի ձևի։ Գնում է ասում, ախպեր, եկեք կեսը ձեզ, կեսը ինձ, ու պետությունը համաձայնվում է։ Ու դա ուղերձ է բոլոր պաշտոնատար անձանց, ովքեր ինչ որ մի ինչ որ բանի բյուջեի վրա նստած քերեմ են այս պահին, ինչ որ տենդեր են լափում, այդ պաշտոնյաների համար ուղերձ է, որ ախպեր ջան, ում են բռնել, ով է պատասխան տվել, որ դու տաս։ Ինչ ես անհանգստանում, ասում եմ։ Կերեք, ու ուտում են։ Ինչի՞ այդքան անորակ շինարարությունները։ Ինչ են բոլոր պետական ծառայություններն այդքան անորակ։ Ոնց է լինում, որ այդ մարդիկ անդադար հարստանում են։ Չեք տեսնում ոնց են ձեր աչքի առաջ հարստանում։ Աշխատավարձերի, ասենք, բազմակի աճերով, բաներով։ Տենց։ Նայում են, ասում են, ով է պատասխան տվել, որ մենք տանք։ Այն օրը մեկն ասում է, մեկը Նիկոլաս թիմը պատասխան է, ասեմ, արա լավ էլի ամոթ արա։ Ով տվեց պատասխան, որ այն վերջի 20 քանի տարվա համար, որ պետք է մի Նիկոլաս թիմից մեկը պատասխան, ով պտի տա, ով, ոնց պտի տա։ Ոնց ախրանիկներով ման են գալի, տենց ախրանիկներով ման են գալի։ Դոլարային միլիոնատեր գողավազակ թալանչիները։ Ով է իրանց բան ասել ընդհանրապես, ով կարա իրանց բան ասի։ Նիկոլի իշխանությունն ավելի շատ է իրանցը, քան սովորական ժողովրդին, այն քյասիբ, քյուսուբ են, որ հելել էին փողոցները, փագում էին, ցույցեր էին անում։ Ինչի մասին է խոսքը, էս ինչ եք քննարկում, էս ինչ եք պատմում։ Բա գիտես թե բան ա եղել։ Արդարությունը հասանելի է։ Ես այնքան եմ բանը ջղայնացած էս ամեն ինչի վրա։ Նայ մյուս կողմից բան ա, անելանելիություն ա, որտեվ մի ելք կար, հնարավորություն կար խորհրդարանական լծակներ ստանալու, այս պրոցեսների վրա ազդելու, ժողովուրդը որոշել ա, որ սենց խորհրդարանն էլ էս ձևով ա ձևավորվել։ Հիմա հեսա նիստերը կգումարվի, կտեսնեք ինչ խորհրդարան ա ձևավորվել։ Բա ժողովուրդ ջան, էս էի ուզում ձեզ ասեմ, ովքեր արդարության ծարավ ունեն, ծարավ, արդարության ծարավ, գրեք կոմենտներում, արձագանքեք, ձեր մոտեցումները ներկայացրեք, ասեք համաձայն եք, թե համաձայն չեք, ասեք կարող արդարությունը հասանելի է, ժողովուրդը արդարություն ա տենում ամեն օր, մենք խաբար չենք, չգիտենք։ Նրանց Նիկոլը լավ գիտի, ասում է, այս քարոզարշավի ժամանակ բոլորի հետ շփվել եմ, բոլորի հետ շփումը ցույց տվեց, որ այս ժողովուրդը, այս ժողովրդին արդարությունը հասանելի չի, բացարձակ։ Ու ժողովուրդը այս հարցը դրել է մեր առաջ։ Քանի հատ ընտրություն պիտի դու գնաս գյուղերով մանգաս, որ ջոգես, որ էլի արդարությունը հասանելի չի։ Հասանելի չի, ոչ մեկին, ոչ մեկին։ Մենակ ձեր կռուգին է հասանելի, մեկ էլ են թալանչիների, ձեր ախպեր դառած թալանչիների կռուգին։ Էս է իրավիճակը, ժողովուրդ ջան։ Արձագանքեք, տարածեք եւ իմացեք, որ չի մնալու այսպես։ Չենք համակերպվելու, չենք հանձնվելու։ Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։ Լավ մնացեք։